ստանում եմ, որ պարզ ընդարձակ նախադասություններով կխոսեմ։ Երբեք իմ պատճառով որևէ մեկդ չեք ամաչի։ Եվ հետո Արաքինի տիկնոջը պիտի սովորեցնել, որ ազգային ժողովը մայրուղի չէ, որ մեքենա կանգնացնի։ Քաղաքական դաշտ, քաղաքական մայրուղի։ Ես ձեր մերկությունը լավ եմ տեսել և երբեք չեմ գայթակղվել։ Իմ ամբողջ գործնեությունը շփումներով է անցել և շփումներով էլ եկել եմ ազգային ժողով։ Լուրջ մարկային փոխհարաբերություններում բոլորը պիտի փոխհարաբերվեն։ Այսօրվա գործիչներին, բոլորի ակաժներին ասեմ, թե ինքը որտեղ էր, որ դիրքով էր և ինչ էր արել։ Ես բար չեմ եկել, որ դուք էլ կնոջ հետ խետ-խետ նայել եմ և դուք էլ դիտողություն անեք ինձ։ Քաղաքականության մեջ եկեղոց չկա։ Առավոտը ուրիշ բան եմ անելու, համբերեք։ Ախլորը նույնիսկ որ կանչում է, առավոտ շուտ է կանչում։ Ես չգիտեմ, խնդամ թե լավ, որովհետև կամ սա զավեշտ է, կամ հումոր։ Գախնի բառը, դա թաքուն բառը չի, բայց Աստված նաև մարդուն ուղեղ է տվել։ Մարդու ուղեղը լվացքի մեքենա չի, երբ ուզենա լվա, երբ ուզենա մզի։ Ուղեղը այսպես սիստեմատիկ չի կարողանում գործել, անհեթեթություններ է դուս տալիս։ Նայած թե ինչ մտավոր կարողություն են մարդիկ, այդպես է դատողություններ են անում։ Եթե ընդդիմություն չկա, մենք համ մեր ընդդիմությունը պիտի լինենք, համ էլ դիմությունը։ Այս աղաշխարը ուզում է մեզ միանա։ Ամբողջ աշխարը խառնվել է։ Այս աղաշխարը պաշտոն է ուզում։ Դա կլինի, եթե փոքր մհերը ժառից դուրս գա։ Ամեն ինչ հնարավոր է, անմեղներ ու մեղավորներ չեն լինում։ Ճշմարտությունը ոչ թե մեկ հատ է, այլ երկու հատ։ Ես դա չեմ ասում, Հովհաննես Թումանյանն է ասում 1920 թվականին։ Զրոները ճանապարհ չունեն, իսկ մեր թիմը նույն կերպ պիտի գնա։ Բայց ես անհատական չեմ, բայց հակառակն էլ չեմ։ Ես հիվանդանոց չի, ես էլ հոգեբուժ չեմ։ Կնոջը, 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 ես ինչ ասեց կնոջը, սա ծես է, որը նաև հայկական չէ, անբնական ծես է։ Բուլավկով մայկա էին հագնում այդ թվերին։ Չափները ճանաչեք, չափից եթե դուրս եք գալիս, անչափ չեք դառնում։ Դե գնայք կարկուտը բռնեի։ Ելույթներ կան, որ հոգեբուժարանի խնդիր է։ Թող այդ մայդանը իրենց հոր բոստաններում լինի։ Գրագիտության սարքավորումներ առայժմ չի ստեղծել մարդկությունը։ Արձանագրային մասը ավելի արձանագրված լինի։ Այսինքն, հանցագործը մենք ենք։ Մենք երբևիցե չենք ասում, որ մենք շատ լավ ենք, որովհետև շատ լավը հարաբերական իմաստ է, բայց մեզանից լավը չկա։ Այնպիսի ակնոցներ չդնեն, որ բոլորը Երևան խաբեբար սրիկաներ։ Աչքերի մեջ նայելով պետություն չեն ստեղծում, հոգիները պիտի մաքրեն։ Գոնե եթե թույն եք օգտագործում, մեղվի թույն օգտագործեք։ Ժողովուրդը ծանր է, ամբոխը թեթև։ Ժողովուրդն ասում է, եթե հոգեվարքի մեջ ես, մենք բոլորս քո կողքը կանգնացենք, էլ խրխրալդ որն է։ Ժողովուրդը մեծահոգի ու բարի է, ամբոխը դյուրագրխիր, վտանգավոր, չար։ Երկրի դադախազից դժգոհ են լինում միայն ու միայն հանցագործները։ Ժողովուրդն իմաստումն է, ամբոխը հիմար։ Պայքարը ոտքով են անում։ Ժողովուրդը խաղաղասեր է, ամբոխը կռվարար։ Իմ շուլուխը Վահանի հանճարին վնաս չի։ Ես երկու ամիս ծուղրուղ եք կանչում գազի վերաբերել։ Ժողովուրդն աշխատանք է սիրում, ամբոխը թալան։ Ես սիրում եմ իմ տունը, իմ կահույքը, այնպես որ նման նախախնամություն էլ չունեմ։